Ja, aber das ist auch noch schön, warum noch jetzt? Oh, wir haben die gerade, komm schon. Anna, mal gerade, ich kann noch so eine andere Sache. Schnell auf außen. Komm schon. Հոսեմ խոսել իրավական կարգավիճակի վերաբերյալ, ինձ թվում է ոչ բոլոր ձերբացած են, բայց հարցերի գոնե մեծամասնությունը կփորձեմ փակել։ 2023 թվականին սկսվեց տեղահանությունը, տեղահանության ժամանակ գիտեք արդեն միգրացիայի քաղաքացիական ծառայությունը սկսեց վարել տեղահանված անձանց շտեմարանը հենց առաջին օրից։ Տեղահանված անձանց բազան, ոնց որ շատերի մոտ ընդունվածը անվանել, սկսեցին արդեն այդ գործընթացների կիրառումը, այո, բոլորի ձեռքին կար գրեթե բոլորի նույն կապույտ անձնագիրը, ինչ որ մեր ձեռքին կա, սակայն կոդը մի փոքր տարբեր, եթե նկատած կլինեք, եւ հաշվառման հասցեն այն։ Շատ հեշտ է այդ պարագայում տվյալները ներառել համակարգ եւ իրենց եւ օտարերկրացիների պարագայում։ Ամենամեծ դժվարությունը այն մարդիկին, ովքեր երբևէ որևէ փաստաթուղթ չեն ունեցել, հենց մարդիկ եւս կային, որոնք այդտեղ երկար ժամանակ ապրել էին, բայց նույնիսկ չգիտեին իրանք ծննդական ունեն, չունեն, որևէ փաստաթուղթ երբևէ չեն ունեցել։ Այդ կարգավիճակը շատ ավելի բարդ է, եթե մեր քաղաքացուն մենք հստակ գիտենք, որ Հայաստանի քաղաքացի է, այս ինչ դիմքոկապական մասին օրենքի կոնկրետ հոդվածով, օտարերկրացին ուսումնասիրած ձեռքին ուներ նաև 070 կոդով կապույտ անձնագիրը ձեռքին այլ պետության քաղաքացի, եւս հեշտ էր, որտեղ ինքը համարվում էր արդեն օտարերկրապետության քաղաքացի, մյուս բոլոր քաղաքացիները, ովքեր ոչ Հայաստանի քաղաքացի էին, ոչ օտարերկրացի, բայց ձեռքների կար կապույտ անձնագիր, իրանց կարգավիճակը բոլորը գիտեք շատ երկար տարիներ չկար հստակ կարգավիճակ, որտեղի քաղաքացի էին, ինչ պայմաններում են փաստաթուղթավորվել, որևէ մեկը նույնիսկ չգիտեր, որ եղելա ժամանակին երկու պետությունների միջև համաձայնագիր, որի շրջանակներում Հայաստանը որպես երաշխավոր պետություն ծվել է իր փաստաթուղթը, որպեսզի իրանք կարողանան օգտագործել, իրավունք իրականացնել, թեկուզ ճամփորդել, ուղղակի սկզբի ժամանակներում, որ սկսել են տրամադրել 97-ից, հատուկ կենտ մարդկանց են տրամադրել, այն մարդկանց, ում Ղարաբաղը կոնկրետ գրությունով, կոնկրետ ուղեգրով ուղարկելա, չգիտեմ տեղյակ եք թե չէ, հաշվարվել են Մոսկովյան 11 Արցախի շտաբի շենքում այդ քաղաքացիները նոր կարողացել են։ Դրանից հետո, որ բոլորը չգային Հայաստան այդ փաստաթուղթը ստանալու, արդեն որոշվեց այնպես տեղում տպագրեն, արքոդ առանձնացվեց 070 ու հաշվառումը արդեն Արցախի հաշվառվեցին Արցախի բնակության պետական ռեգիստրում։ Կառավարությունը ընդունեց երևի թե միակ իրավական կարգավիճակը հաստատող որոշումը 23 թվականի հոկտեմբերի 26-ին 1864 որոշումը, որով հավաստվեց իրանց իրավական կարգավիճակը, փաստաթուղթավորման կարգը, ովքեր են հանդիսանում փախստականներ, ովքեր են հանդիսանում Հայաստանի քաղաքացի կամ օտարերկրացի։ Մինչև կարգավիճակին անցնելը, որ կետերն ասեմ, կա երկու հաստատություն՝ տեղահանված անձ ու փախստական, իրանք լրիվ տարբեր հաստատություններ են։ Պարտադիր չի, որ տեղահանվածը լինի փախստական եւ հակառակը փախստականը լինի տեղահանված։ Կարա զուգահեռ լինի, բայց պարտադիր չի, որ իրանք նույնը լինեն։ Կառավարությունը որոշեց ճանաչել փախստական այն մարդկանց, ովքեր առաջին հաշվառումը եւ առաջին անձնագրավորումը եղել է Լեռնային Ղարաբաղում։ Այսինքն, ովքեր առաջին անգամ ստացել են 070 կոդով անձնագիր, հիմա սա ավելի կմանրամասնեն, ում վերջի հաշվառումը եւս Արցախում է։ Որոշեց տեղահանված ճանաչել նաեւ այն մարդկանց, ովքեր Հայաստանից դուրս են բնակվել, Արցախից չեն տեղահանվել, բայց ելի հաշվառումը կամ այդ պահին գործող կամ նախկին վերջին հաշվառումը եղել է Արցախում, եւ ելին նշած երեք կատեգորիայի անձանց, ովքեր երբևէ չեն փաստաթուղթավորվել, բայց տեղահանվել են, այսինքն այդ տեղահանության բազան, այդ մարդկանց տվյալները կամ իրանք էլ քիչ չէին, կային ելի տենց մարդիկ, ովքեր ճանաչվեցին փաստական, հիմա քիչ-քիչ իրանք արդեն ունենում են ելի կարգավիճակը։ Առաջին կատեգորիան, որ առաջին հաշվառումը եւ առաջին անձնագրավորումը եղել էր Արցախում, շատ շատերի մոտ գալիս են ասել, իմ առաջին անձնագրավորումը եղել է, բայց ես ինչի եմ Հայաստանի քաղաքացի, որովհետեւ 81 թվից հետո ծնվածների վրա տարածվում է քաղաքացիական մասին օրենքը, ով քաղաքացիությունը ձեռբերում ծնողների քաղաքացիության հիմքով, այսինքն ծնողները միշտ հանդիսացել են Հայաստանի քաղաքացիներ ու փոխանցվել է քաղաքացիությունը, այսինքն օրենքի ուժով համարվում են Հայաստանի քաղաքացիներ։ Իրանց էլ պարզաբանում տրվեց, որ նենց հստակ չի գրված կառավարության որոշմամբ, որ առաջի հաշվառում անձնագրավորում տակը բացառություն կա, չեն հանդիսանում այն անձինք, ովքեր ունեն օտարերկրապետության, այդ թվում Հայաստանի Հանրապետության։
այսինքն պիտի բացառային կոտ հայրապետության քաղաքացիությունը, որ Հայաստանը կարողանա պաշտպանություն տալ։ Չեմ խորանա հիմքերի մեջ ինչի առանձնացվեցին քաղաքական որոշում արել դա, ինչի չճանաչվեցին իրանք Հայաստանի քաղաքացիները, ինչի ճանաչվեցին փախստականներ, ինձ թվում է որոշում կայացնողը երևի ավելի խորքային հիմքերում են ընկած եղել իրանց կայացման որոշման բովանդակության մեջ, բայց ամեն դեպքում որոշվեց կատեգորիայի անձանց ճանաչել փախստականներ ու կոդը թողնել ամփոփող 070, որովհետև մեծամասնության ձեռքին կար արդեն իսկ 070 կոդով անձնագիր, որ մի անգամ գոնե պակասացնեին անձնագրային ծառայություններ գնալու անհրաժեշտությունը, գործընկերներից ոմանք նշեցին, որ անձնագրայինները այո թերի են եղել, շատ հաճախ նաև սխալվել են, իրականում որևէ մեկը պատրաստ չէր այդ քանակի, մենք այդ ռեսուրսը չունեինք, այդ քանակի մարդ ընդուներ, ամառվան զուգահեռ սկսվում էր արդեն ժամանակավոր պաշտպանության կարգավիճակների հարցը, անձնագրայինը իրականում կիսվում էր, ոչ մեկ չի գիտի երևի այն հետնամասի աշխատանքը, որ իրանք կայացրել են մինչև շատ ուշ երեկոներ, այն դժգոհությունները, որոնք ստացել են մեր քաղաքացիներից, ինչի եք Արցախին առանձին առանձնացրել, որ իրանք արտահերթ կենդանի հետ փոխվեց, ինչի եք ստիպում, այդ տարբերությունը միշտ աշխատակիցները թուքումուրը կներ այդ կոպիտ ասած իրանց վրա են վերցրել, այլ տարբերակ չունեին, կար որոշում, որ իրանք պիտի սպասարկվեն, որովհետև պիտի այնտեղի բնակության պետական ռեգիստրից իրանց հաշվառումը տեղափոխեին մեր Հայաստանի Հանրապետության բնակության պետական ռեգիստրը, որպեսզի նույն գերատեսչությունների հնարավորություն ունենային ցույց տալու այդ մարդկանց կարգավիճակը, այսինքն այդ հաշվառումը կարողանային տեսնել սոցիալ մարմինները, որ կարողանային որևէ գործողություն կատարեին, բայց Հայաստանի Հանրապետությունում հաշվառվել դեռևս չի նշանակում, որ ջնջվեց նախկին Արցախի հաշվառումը, շատերը չեն ուզում անձնագիրը հանձնել, ասում են մեր հաշվառումը կորեց, մեր ընտանի հաշվառումը չի երևում, ջնջում է, մեր տներից եք մեզ զրկում, չէ, նման բան անձնագրային ծառայությունը երբևէ ոչ մտադրություն ունեցել, ոչ էլ հնարավորություն ունի ջնջելու, եթե դուք թեկուզ Հայաստանում գրանցվելուց հետո ուզեք վերցնել ձեր հաշվառումների մասին տեղեկան, հստակ երևում է Ղարաբաղում որ հասցրեց, որ ժամանակ, մինչև երբ եք հաշվառված եղել, ու նույնիսկ էլի ասացիք, որ իհենց անձնագրերը կոդով չեն ցանկանում հանձնել քաղաքացիություն ստանալուց, մենք չենք էլ պարտադրում հանձնել, որովհետև իրականում դա այդ պահի մեզ անհրաժեշտ չի միևնույն է նոր անձնագիր են ստանալու, բայց այն փոքր գոնե իրանց մոտ հույս ենք թողում, չգիտեմ ինչքանով է դա արդարացված, բայց ամեն դեպքում էլի թողնում ենք իրանց ձեռքին, որ կարողանան պահել հիշատակ հետագայում, եթե կուզենան պետուց։ Քաղաքացիություն ստանալու մասին էլ ասեմ, շատերը մտածում էին սկզբից, որ քաղաքացիության համար դիմելուց հետո կզրկվեն սոցիալական աջակցություններից, որևէ մեկը կառավարություն մի քանի անգամ հանդես եկավ, որ չեն մեկը մեկի հետ կապ չունեցող ծրագրեր են, այսինքն ծրագրերը աջակցության տրամադրվում են տեղահանության հիման վրա ու չի կարող դադարեցվել քաղաքացիությունը փոխելու հիմքով։ Շատերը գալիս էին, որ անցնեին պետական ապարատի աշխատանքի, էլի ասում էին պիտի Հայաստանի քաղաքացիություն ստանաք, որոշ մարդկանց մոտ դժգոհություն էր առաջացնում, որոշ մարդկանց մոտ չէր առաջացնում, բայց ամեն դեպքում մեր գործող օրենսդրությունը, քաղաքացիությունը պատկադրում է պետական պաշտոն զբաղեցնելը Հայաստանի քաղաքացի հանդիսանալ։ Իհարկե փաստաթղթերի իրավունքների փաթեթը շատ լայն է մեր պետությունում, շատ մեծածավալով համեմատելով այլ պետությունների հետ, բայց ամեն դեպքում կան մի քանի սահմանափակումներ, ընտրվելու իրավունքը, ընտրելու իրավունքը մասնակի է սահմանափակ, ընտրելու իրավունք ունեն տվյալ վարչական շրջանում մեկ տարի և ավել բնակություն հաստատելուց հետո, ու հողի իրավունքը, որ նշեցիք, հող ձեռք բերելու, հող հետ հատկացնելու, հողի իրավունք ունենալու համար պիտի լինեն Հայաստանի քաղաքացի, այդ մեր ոչ միայն արցախցիների, օտարերկրապետությունից գալիս են, ասում են շատերը եկել, եկան տուն առան, հա, բնակարանի իրավունք ունեն բոլորը սեփականության, բայց հողի սեփականության իրավունք բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Էլ ինչ ասեմ, որ հա, ժամանակավոր պաշտպանության կարգավիճակների մասին խոսեմ, ժամանակավոր պաշտպանության կարգավիճակը տրամադրվում է փաստականին, մի փաստաթուղթ տա, որևէ մեկը չի գիտեն, ստանալ է վրայի QR կոդը, որ հասկանա ինչ է իր մեջ ներառում։ QR կոդը իր մեջ հենց Հայաստանի կողմից տրված պաշտպանությունն է, որ իրանից ենթադրում է, որ այդ քաղաքացին ենթակայի վերադարձման տվյալ պարագայում Ադրբեջանին, որտեղ մի պահ, չգիտեմ, ես էլ եմ տեսել, լուրեր էին տարածվում, որ հետախուզում պիտի հայտարարեն տղամարդկանց, այսքան մարդու պիտի ես անեն, Հայաստանը ամեն դեպքում պաշտպանության ձևերից մեկը հենց այդ QR կոդում արդա տեղեկատվությունն է, սկզբում առաջ
որևաց հոկտեմբերի 17-ին, ավելի ճկուն փորձեցինք գործել, հստակ ամսաթիվ նշված չի վկայականի վրա, այլ ամսաթիվը ամրագրված է QR կոդում, վավերական փոխանակելը միայն այդ, որովհետև սկզբում 1 տարի, հիմա նոր այս նոր որոշման պատմի սահմանել են ձևը, որպեսի ամեն տարի երկարացնելուց մարդուն չստիպենք ասենք արի փոխի, այլ տարբերակ չկար, մեջ հենց կառավարության որոշում եղա, որ որոշման մեջ փոփոխություն եղա, որ վավերական ժամկետը հաստատվում է QR կոդում, ու հնարավորություն ունեն հետագայում արդեն այդ ծրագիրներ են ներդնում, արդեն չայցելելու, իսկ իրանք դիմեն հենց լինի երկարաձգման որոշում, նույնիսկ չայցել են անձնագրային ծառայություն, իրանք դիմեն երկարացման համար, համակարգում ընդամենը 1 տարի կերկարի վավերական ժամկետը, բայց անձնագիրը փոխելուց պիտի փոխեն նաև, որովհետև վկայականի տվյալները դեռնվում են անձնագրի տվյալներից։ Եթե ժամկետները հարցակի է, ընտանի
ընտանիքի մի անդամ կարողանում է վերցնել բոլորին տանը ու հասարակ տանը դրված լիազորագրով։ Բոլորինը փոքր ծնողը բնականաբար անչափահասին իրավունք ունի, չափահաս 16 տարեկանից հետո բոլորինը կարողանում է տանը փոխանակել։ Հետ տարան որևէ մեկը չէր մտածի, որ 5 տարվա խաղաց
հավաքության պայմանը կխախտվեր կամ սենց կլիներ, հազիվ մեր աշխատակիցները իրանց են ընտրից բերել, նույնիսկ անձնագրերի խմբականակ կա, որ հասել է այնտեղ, բայց այլ մնացած աղել, խնդրել էին ունեցին գոնե բարեկ եք պաստակցները, որ իրանց ասելով էտել են այրելի հարկե արխիվը, չի գիտեմ ինչ քանով ճիշտ, բայց մեզ չի փոխանցվել։ Իսկ ԶԱԿՍ-երինը շատ շատ է թվայնացված աղել, մենք դերևս թվայնացման այդպիսի համակարգ չունենք, ԶԱԿՍ-ի, որը թվայնացված աղել, բնականաբար բերել են, ձեռքով մածաններել են բերել, բայց ասում են այն քանակը չի, որ բոլորին է տեղավորվի ու կարողանան վերականգնել, դրա համար մեկ էլ որ չեն վերականգնում, ասում են, բա ամբողջը վերել են, չէ, իրական ամբողջ չի, էլեկտրոնային համակարգով ինչ աշխատել են կա, բայց դրանից առաջները հատուկ կենդ են պահպանված ու բերված։ Ու ինչ ասեմ, հակացան, որ ձերը, եթե օտարերկրացիներին այլ ընդունվում են բացառապես շենքում, արցախցիներին էլ գիտեք, բոլոր մարզերում ընդունվում են, բոլոր անձնագրայիններում, այդ թվում շրջիկով են ընդունվում, ինչպես մինչև երկու, ինքը 90 աշխատանքային օրյա ժամկետ է, որ ասեմ, այնքան ծավալա, որ չեն հասցնում, սուտ կլինի, բայց աշխատում են մինչև գոնե 50-ից 60 օր լինի։ Չգիտեմ, շատ չեն խախտում, չնայած ժամկետ չեն խախտում ընդհանրապես օրենքով սահմանված, բայց այն մինիմալ ժամկետը գոնե ամիս, ամիս ու կես իրանց հարցումների համար պիտի ունենան։ Ամիս ու կեսից հետո արդեն սկսում են սպասել, արդեն կարա լինի։ Շատ ավելի հեշտ է անչափահասներին, մինչև 18 տարեկան ծնողներից մեկը հենց ստանում է, արդեն անչափահասը ծնողներից, եթե մեկը դեռ չի ստացել, մյուսի համաձայնությամբ 5 օր ատելու ժամկետը, մեկ օր կարա շեղում լինի, զուտ նրա համար, որ արդեն նշեցի, 5 հաստատուց ենք ունեցել, ընդհանրապես 5-ային հաստատուց պիտի տեխնիկապես փոփոխություն կատարենք, որ կարողանան անձնագիրը տպագրենք, այսինքն ինքը անձնագիր ունեցել է, փոխանակել է, հիմա մենք քաղաքացիություն տալուց ինքը նորից ծննդյան հնգականն են գնում, ոնց որ առաջին անգամ անձնագրավորվող մարդ պիտի տեխնիկապես 5-ային փոփոխություններ կատարեն գնացքան պետական ռեգիստրում, զուտ դա է շեղումը սովորական ընթացակարգից, ուրիշ շեղում չունեն, ու ասեցի արդեն քաղաքացիությունը գոնե մինչև 60 օր 6000-ից ավել դիմող ունենք, չնայած շատ-շատ քիչ այն համարեթիվը, ես սպասում էի, որ պիտի հերթերի կուտակումներ, ճիշտ ասած դրա համար տվեցին տարածքային անձնագրայինների հետ հնարավորությունը գործել ընդունելու, որտեղ մտածում էի, որ պիտի հերթերի կուտակումներ լինեն շատ, արդեն 4000 եւ ավել շնորված են, մոտ 130000-ից ավել են ժամանակակար պաշտպանության կարգավիճակներ, այս փոխողների հետ զուգահեռ եմ ասում, ու նաեւ օտարերկրապետությունից դիմացները, որտեղ ընդդեմ էլ շատ ունեն դիմումներ, տպագրվում է լիարդակին օտարերկրական միջոցով, հետագնում են դաս ստանում են մարդիկ իրենց տպագրանքները։ Մի հարց է, իսկ հնարավոր չէր իրավական կարգավորումով սահմանել, որ 0.70 կոտով անձնագիր ունեցող անձը, որը հաշվառված է եղել Արցախում, համարվում է Արցախից տեղահանված եւ այնքան ժամանակ, ինչքան գտնվում է Հայաստանում, գտնվում է Հայաստանի ժամանակավոր պաշտպանության ներքո, և սահմանել մյուս բոլոր բաները, ասենք այդ ինչ որ կա թե իրավունքների, թե ավտոնությունների մասով, և դրանով հարցը փակել, որպեսզի այսքան խնդիրներ չառաջանար։ Նայեք, 0.70 կոդը, միայն 0.70 կոդը բավարար չէ, որ հա, տեղահանվածությունը որևէ մեկը իր մասին չի ժպտում, տեղահանվածների համար կա առանձին տեղահանվածների շտեմարան, բայց 0.70 կոդով անձնագիր ունենալը դեռևս հաղթական կամ ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ չի նշանակում, որովհետև մարդ կարա լինի 0.70 կոդով, բայց ինքը նախ գնում սովետական միությունից հետո ձեռք վերածնելի Հայաստանի քաղաքացիություն օրենքով, ուղղակի գնացած ցույց կարող ամուսնացել է, գնացել է Արցախում, հաշվառվել 0.70-ով անձնագիրն է փոխել։ Կարգավիճակը ո՞րն է, ինքը ապրել է Արցախում եւ տեղահանվել է, դա որևէ մեկը չի ժխտում, որ ապրել է եւ տեղահանվել է, բայց Հայաստանի քաղաքացիություն եւ հաստատական կարգավիճակ կա առանձին կարգավորումներ, եթե մարդը Հայաստանի քաղաքացի է հանդիսանում եւ չի դիմել, երևի գիտեք, որ քաղաքացիությունը շնորհվում եւ դադարեցվում է բացառապես նախագահի հրամանավորով, չի դիմել իրավական հիմքեր ներկայացնելով դադարեցվելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, ուղղակի հաշվառվել է Արցախում, այնտեղի իրավունքներից օգտվելու կամ չգիտեմ այնտեղի սոցիալական երաշխիքներից որևէ ինչ-որ ծրագրից, չի դադարում իր Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, շարունակում է մնալ, դադարում է բացառապես նախագահի հրամանագրով։ Բայց հաստատ այդ կարգի մարդիկ ավելի քիչ են,
փոքրամասնություն են կազմում եւ ավելի հեշտ է ֆիլտրել եւ իրենց համար առանձին կարգավորում սահմանել, իսկ մյուսներին ուղղակի մեկ օր սահմանել են, որ հաստատական չի ճանաչվում օտարակապետության այդվում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցողները։ Ուղղակի եմ ասում, այո, ժամկետով է սկզբից նշված, ՊԿԱ-ական իր ժամկետը նշված, շատ հնարավոր է ելի բացողում դա որպես դիտել, կոնկրետ դա իմ անձնական կարծիքն է, կարելի ելի ժամկետ չդրել, չնայած ասում եմ, արագ որոշում կայացվեց, տրվեց պաշտպանություն դերևս 1 տարի ժամկետով երկարաձգման հնարավորությամբ, այս նոր կառավարության որոշումը եւս փոփոխություն է, ելի յուրաքանչյուր անգամ երկարաձգման հնարավորության։ Ուղղակի երկրորդ անգամ մի փոքր ճկուն գտնվեցի, հաստատվի ժավալերական ժամկետը չնշվեց, չի տպագրվի քարտի վրա։ Այսինքն անընդհատ փոխելու կարգավիճակը չի դադարի։ Ինքան ժամանակ, ինչքանի դեռ չեք ձեռքերի Հայաստանի քաղաքացիություն կշարունակեք մնալ այդ կարգավիճակում։ Հա, ես ասում եմ ժամանակ շատ ունեմ, բայց եկեք օ-օ-օ հարցեր ունեմ այս բանի։ Մենք 2-3։ Ես 3 հարցն եմ ասենք, հա, ու հարցեք մյուս բանախոսները, որտեղ ասում եմ մի քիչ ժամանակ ունեմ, բայց չեք, 40-րդ։ Շնորհակալություն ներկայացման համար, Տիմ Մակարյան, իմ հարցը վերաբերում է Քասելի նախադեպային որոշմանը։ Դե մի քիչ բացեմ, ինչ մասին է խոսքը, մի երևի Գերմանիայի այն Հասելի վարչական դատարանը վերջերս նախադեպային որոշում է կայացրել, որի համաձայն մի ընտանիք, ամուսիններ, երեխաներ, տատիկ համարվել են քաղաքացիություն չունեցող անձինք, եւ որոշման հիմքում եղել է հետեւյալ հանգամանքը, որ այս անձինք չեն հանդիսանում ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ոչ Ադրբեջանի Հանրապետության քաղաքացի, նրանց ծագման վայր Արցախ վերադառնալ չեն կարող, և այնտեղ ապացուցված հանգամանք է համարվել նաև դա, որ Արցախում այս մարդիկ բնականաբար վտանգված է իրենց կյանք, իրենք չեն կարող վերադառնալ ծագման երկիր այսպես կոչված, և նաև չեն հանդիսանում որևէ երկրի քաղաքացի, և իրենք փաստացի քաղաքացիություն չունեցող անձինք են ճանաչվել։ Կարծում եմ այս որոշումը երկու տեսանկյունից, եթե նայենք, մի կողմից հաստատված հանգամանք է այն, որ Ադրբեջանը ագրեսիվ գործողություններ է իրականացրել եւ այդ հանգամանքը նաեւ դատանի որոշմամբ է ամրագրվել եւ ստացվում է այս մարդկանց հետ վերադարձի հարցը այս տեսանկյունից դարձել է ոչ լավագույն իրենց համար, եւ երկրորդը դա քաղաքացիություն չունեցողի կարգավիճակի հարցն է։ Երկրորդի մասով կցանկանայի ձեր մեկնաբանությունը լսել միգրացիայի տեսանկյունից, արդյոք դուք տեսնում եք ռիսկեր, որ սա կարող է դառնալ այդպես նախադեպ, որովհետև քաղաքացիություն չունեցող անձի կարգավիճակին որպես կանոն հաջորդում է փաստականի կարգավիճակը, եւ ստացվում է Եվրոմիության երկրներից մեկը, եթե ընդունել է նման նախադեպ, մյուսների դեպքում այդ նախադեպին հղում անելով նույն կարգավիճակ տալը եւ նույն նախադեպը ստեղծելը կարող է դառնալ օրինակ։ Ինձ հետաքրքիր կլինի միգրացիայի տեսանկյունից ձեր դիտարկումը, շնորհակալություն։ Եկեք դերևս պաշտոնական տեսանկյուն չասեմ, որովհետեւ դերևս քննարկումները շարունակվում են, բայց քաղաքացիություն չունեցողի կարգավիճակին վստահ չի հաջորդում փաստական կարգավիճակը, որովհետեւ իրենց տարբեր իրավական կարգավորումներ են։ Չէ, նայեք, փաստականը ինքը արդեն իսկ պետության կողմից կեղծված պաշտպանությունն է, փաստականին ինքը որևէ պետությունից ինչ-որ մի պարագայում փախնող մարդն է, կրոնական, ռասայական, սեռական, որևէ ազգային կամ այդ մարդը հիմնավոր երկրի ունի իր երկրի վերադառնալու եւ դրա վտանգների մասին։ Իսկ քաղաքացիություն չունեցող անձ, մի հատ ուղղակի օրինակ բերեմ, քաղաքացի Հայաստանի, ով դերել է ուղղակի օրինակ Ուկրաինա, լավ ասեմ, Ուկրաինայի դեսպանությունից, որ Հայաստանի քաղաքացիությունը դադարեցնելուց հետո կստանա Ուկրաինայի քաղաքացիություն։ Այդ երաշխավորագրի հիման վրա Հայաստանը իրան դադարեցրել է Հայաստանի քաղաքացիությունը ու գնացել է որ ստանա Ուկրաինայի քաղաքացիությունը, ասում է, այլ չես կարել, այդ հիմքը մեր մոտ վերացել է։ Մարդը իր ասած այլ չես կարել, հիմքը վերացել է հիմքով, ու մեր նախագահի հրամանագիրը դադարեցնելու մասին, բայց ասում է, բայց իր իրավունքը ո՞նց իրացնեմ։ Դա ապացուցվեց, որ մարդը չունի որևէ պետության քաղաքացիություն։ Իրականում, այո, տարբեր կա, պարտադիր չի, որ քաղաքացիություն ունեցողը հետո դիմի փաստականի կարգավիճակ, կարա նաև տարիներով չդիմի ու երբևէ չեն ունեցել կարգավիճակ, հազարից մեկ են օտարակապետության կողմից քաղաքացիություն ունեցողի կարգավիճակ, որ դիմել են մեզ մոտ փաստական ճանաչելու։ Ճիշտ նշել են շատ, որ այո, մարդը վերադարձական երկիր վերադառնալու հնարավորություն ունի, բայց այդ նույն եվրոպական երկրներից շատերը, երբ որ մարդը գնացել է, որ հանձնվի, դուք գիտեք, երևի ձեզանից շատերը գնում էին հանձնվելու,
Ասում էին, դուք արդեն Հայաստանից ուզեք պաշտպանություն, վերադարձեք ձերիս պաշտպանության երկիրը։ Իրականում դեռևս խորքային չգիտեք, կարող է այս մարդկանց նյութը դեռևս չեն ուսումնասիրել։ Կարող է այնտեղ բնակության իրավունքի ժամանակին ունեցել, չեմ կարող ասել հանգամանքներն ինչ ունենա, բայց նույն Գերմանիայից հունվար ամսին անցած տարի ունեին ընտանիք, որ ասել էին, դուք Հայաստանից պաշտպանություն ունեք, ես ձեր կառավարության որոշումը ձեզ պաշտպանություն ա տվել, հետ գնացեք Հայաստան։ Ու հետ էին ուղարկել Հայաստան։ Շատ տարբեր են, ինձ թվում է իրավիճակով և մարդկանց կոնկրետ փաստական հանգամանքների ձևելով ա որոշումը կայացվել։ Դեռևս դա միակն ա, եթե գիտեմ, լավ ա, լավ չի, ուղղակի վիզա ստանալը, այնտեղ հասնելը, եթե պիտի նախադեպային լինի բոլորի համար, ուրեմն պիտի իրանք սկսեն վիզաները բաժանել, ասել համեցեք այնտեղ կարգավիճակ պետան, բայց դուք էլ գիտեք, ինձ էլ գիտեք, որ չեն բաժանելը, նույնիսկ քաղաքացիների տրամադրելը, մի փոքր բարդա, այդ մեր ասած մի փոքր։ Ներողություն անհատյան, իսկ ես պահի պրության մենք տվեկություն ունենք Արցախա, Արցախցիներից, որ քանի հոգի են մեջ են Հայաստանի Հանրապետության։ Մեր դիրություն չի սահմանահատումները, ազգայնականության ծառայություն է տիրապետում, ես պահի հստակ չունեմ տեղեկատվություն։ Հա, բայց ես կոնկրետ չունեմ այդ, հա, ծննդատիրապետության սահմանահատումները։ Քաղաքացի լինելու հանգամանքը Հայաստանի Հանրապետության քաղաքացության մասին խոսքը ինքը անձանուն տեղահանված անձանց շտեմարանում չի ներառվում համար։ Տեղահանված անձանց շտեմարանից շատ վաղուց երևի թե կարծեմ մայիսի 1-ն էր ծոցապի համար դիմելու ժամկետը, որ բաց էին թողել, այնտեղ մի քանի կետ ունեին տեղահանվածները հաշվարվելու և գոլիսի դպրոցում, հետո համայնքապետարանում ու վայքում կետ կար նաև, սկզբնական շրջանում էլի ոնց կարողացել են հաշվառել, շատ մարդկար դուրս էր մնացել ցուցակներից, մենակ նրա համար, որ թեկուս ֆիլտրեր գործել իր վրա, կարմիր խաչի կամ կարմիր խաչով եկել էին Հայաստան, հետո զուգակցեցին բոլոր տվյալները, սկսեցին ավելի թարմացվել ինֆո հիվանդանոցներից վերեցին տեղեկատվություն, ում են իրանք բերել, չարաբաստիկ պայթյունից հետո շատ-շատ մարդկանց ուղղաթիռներով էին տեղափոխել, բնականաբար այդ կետերով չէին անցել տեղահանության, որ այնտեղ լրացվեին, տեղահանության բազայից հանել, ավելացնել հնարավորություն չունեին, կան տվյալներ, որոնք ճշտված չեն, շատ քիչ տոկոսն են իհարկե կազմում տեղահանության բազային, այդ են մարդիկ են, ովքեր հնարավոր օտարերկրպետության փաստաթուղթ ցույց տված լինեն, կամ ասեն փաստաթուղթ տեսփահին չկա մոտս անուն ազգանունով փորձեն լրացնել, բայց հանրային ծառայությունների համարանիշը բնակության պետական ռեգիստրի հետ իրատվյալը չնույնացնի, այդ մարդիկ շտկվում են տվյալները իրանց դիմումների հիման վրա, բայց քաղաքացի դառնալը տեղահանության բազայի հետ բացարձակ նշանակում է։ Ես կոնկրետ ժառանգի հետ կապված եմ հարցնում, ու միգրացիայի և քաղաքացիության ծառայության կողմից հետ էլ պատասխան, որ դուք չեք ներառվում տեղահանված անձ դեպքում, քանի որ ունեք քաղաքացի չի։ Դուք չեք ներառվում, չի նշանակում, որ ձեր տվյալները հանվում են, նշանակում է մարդը հաշվառված չի եղել այդ տեղահանվածների բազայ և դիմել է տեղահանվածների բազայում իր տվյալները ավելացնելու համար։ Այդ չի նշանակում մենք հանել ենք, հանել կոպիտ կենցաղային լեզվով ասեն, որևէ մեկը հասանելիություն չունի։ Ու հինգը քաղաքացիություն ունենալու Հայաստանում։ Չէ, չկա նման բան։ Ունեցան մեջ է։ Եկեք ուրեմն պաշտոնական գրությունը տվեք, հասկանանք ով ա պատասխանի, բայց եթե չի ներառվում ձեր տվյալը շտեմարանում, նշանակում ա չի եղել, բայց որ հանդիսանում եք Հայաստանի քաղաքացիներ, այդ հիմք չի, շատ-շատ օտարերկրացիներ ու այդ թվում Հայաստանի քաղաքացիներ, ես ինքս անձամբ այնտեղ եմ եղել, Գորիսի թատրոնում ինքս հաշվառել եմ եկող մարդկանց, բոլորի ձեռքին կար անձնագիր ու որևէ մեկը քաղաքացություն չէր ստուգում, անուն ազգան մարդը փաստաթուղթ չէր ներկայացնում, անուն ազգան ունացնում լրացում։ Կոնկրետ ճարուի վերաբերան ինքը հենց քաղաքացիություն ու դրա վերաբերյալ ինքը արդեն աջակցության ծրագրերում չի առաջ։ Չէ, ես թե դժվար չի, կոնտակտները կա Մարիանա, վերցրեք, կոնկրետ հարցը դիմեք, որտեղ երեք ֆիլմատիցիան է ճորը, կամ ինչ էլ բան։ Աննա ջան, շատ ուրախ եմ, շատ շնորհակալություն, ուղղակի իսկապես համասում եմ ժամանակ ունենք, համ այդքանը չունենք։